նշեցիք չընդունված օրենքի մասին, իսկ ընդունվածների մեջ կան օրենքներ այդ մի երկու տարվա ընթացքում, որոնք անգարում են, վնասում են, ավտանգության առումով ճիշտ չէին, այդ դիտարկումներն է կարած բանկային գաղտնիքի բանկային գաղտնիքի բացման հետ կապված ես մշտապես ունեցել եմ բացասական վերաբերմունք, չնայած այն հանգամանքին, որ եղել եմ հատուկ ծառայության ղեկավար։ Բոլորի համար պարզ է, որ ինչքան հասու լինի մեզ այդ տեղեկատվությունները, այնքան հեշտ կլինի կատարել մեր գործառույթները։ Բայց հաշվի առնելով առհասարակ պետության գրավչությունը որպես պետություն, մենք պետք է հասկանանք, որ բանկային գաղտնիքը պետք է պահպանվի, բանկային գաղտնիքը պետք է տրամադրվի բացառիկ դեպքերով։ Օրինակ, վերջին երկու տարվա ընթացքում պաշտոնական տվյալների համաձայն ուղիղ օտարերկրյա ներդրումները Հայաստանում շատ ցածր են։ Հիմա եկեք վերլուծենք, ինչի է այդպես, ինչի է այդպես։ Օրինակ, ներդրողը, պոտենցիալ ներդրողը բացում է ինչ-որ կամ պատվիրում է մի վերլուծություն տան այն երկրի մասին, որտեղ ինքը պետք է գա, բացում է, տեսնում է։ Սեփականությունը մարդկանց պետք է խլենք, բանկային գաղտնիքը չկա, ժողովրդի պահանջով փակենք այս օբյեկտը կամ բացենք այս օբյեկտը, այս ինչը կոռուպցիոներ է, այս ինչը օլիգարխ է, դարավ խոշոր սեփականատեր, հետո էլի դարավ օլիգարխ, հետո եւ այլն եւ այլն, հասել ենք նրան, որ կառավարության նիստի ժամանակ երկրի ղեկավարը ասում է, ճակած ունիտազ ունեցող գործարարներին պետք է սննկացնենք։ Դուք հասկանում եք, ի՞նչ է նշանակում սննկացնենք։ Եթե մարդը ծառայությունները չի կարողանում պատշաճ կարգի մատուցել, այս մեր ժամանակակից շուկայական հարաբերությունների ժամանակ ինքը իրան ինքը կսննկանա, պետությունը ի՞նչ գործառույթ ունի սննկացնելու։ Չի կարելի, չի կարելի ուղղակի նման անլուրջ վերաբերմունք ցուցաբերել։ Ոստիկանությանը գաղտնալսելը, նայեք, աշխարհում առհասարակ կա, կիրառվում է տարբեր պրակտիկա։ Միտեղ մենակ հատուկ ծառայություններն են գաղտնալսումներով զբաղվում, միտեղ նաև ոստիկանական մարմիններն են զբաղվում, բայց Հայաստանի պես փոքր երկրում կարծում եմ դա շռայլություն է, որպեսզի ոստիկանությունը ունենա առանձին նման ստորաբաժանում, որտեղ դա կախված է մեծ ծախսերի հետ եւ այլն եւ այլն։ Այնինչ ոստիկանությունը ազգային անվտանգության ծառայության միջոցով այդ գաղտնալսումները մշտապես իրականացրել է, ուղղակի եղել է միտեղից բաշխվել է, այսինքն այդ գաղտնալսումները չի եղել ազգային անվտանգության մենաշնորը, ուղղակի այդ հանգույցները եղել են ազգային անվտանգության ծառայությունում, որը թույլ է տվել խուսափել ապօրինի, շատ ապօրինի գաղտնալսումների եւ այլն եւ այլն, եւ եղել է ինչ-որ փող զսպող գործունեություն։ Իսկ որ նման տեխնիկական հնարավորությունները հիմա հայտնվել են նաև Օրբելի փողոցի հայտնի հիմնարկի ձեռքում։ Ես նման տեղեկատվություն չունեմ, հավաստիացնում եմ ձեզ, որ Օրբելի հիմնարկի կամ չգիտեմ յուրաքանչյուր որի ձեռքում հայտնվեին գաղտնալսվող սարքերին պաշտոնավարման ընթացքում, անկախ թե ում ձեռքում կհայտնվեին, նրանք կձերբակալվեին եւ պատասխանատվության կենթարկվեին։ Պարզապես որպես տեղեկան, հա, այս կառույցը, որ դուք ղեկավարել եք, ղեկավարել են Վարեդի Պողոսյանը, Էդվարդ Սիմոնյանը, Դավիթ Շահնազարյանը, Սերժ Սարգսյանը, ոստիկանության հետ միասին։ Նրանք բոլորը քաղաքացիական անձինք են։ Վալերի Պողոսյանը քաղաքացիական անձ չէր, ոնց որ, եթե չեմ սխալվում։ Այո, ես ընդունում եմ, դա եղել է մի շրջան պետության ձևավորման նոր շրջան է եղել, եւ ի սկզբանե պետության ձևավորման մեջ հիմքում դրվել է ինստիտուցիոնալ կառույցների ձևավորումը, այսինքն որպիսի այս հիմնարկի ծառայողը աճի եւ գա հասնի
հիմնարկի ղեկավարի, որովհետև էլի եմ ասում, կան առանձնահատկություններ, յուրահատկություններ, որը շատ կարևոր է։ Եվ ես չեմ կարծում, որ քաղաքական անձը կամ քաղաքացիական անձը կղեկավարի մեր ծառայությունը ավելի լավ, քան զինվորական անձը։ Որևէ կերպ չեմ ուզում գնահատական տալ ձեր նշված անձանց ղեկավարման տարիներին։ Դա եղել է անցումային շրջան, որը եղել է տենց հետագայում ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնելու համար, ընդունվել է այդ օրենքը, որը ես շատ կարևորում եմ։ 18 թվին ով է ձեր ներկայացրել Նիկոլ Փաշինյանին որպես տեկնածու։ Նիկոլ Փաշինյանին ես այդ մասին խոսել եմ, Նիկոլ Փաշինյանին ես ճանաչել եմ իմ ընկերոջ միջոցով, Ալեն Սիմոնյանի միջոցով, մենք իրար հետ ծանոթացել ենք, մի քանի անգամ շփվել ենք և ինչպես վերջերս պատմեց պարոն Սիմոնյանը, այո, ինքն է ներկայացրել իմ թեկնածությունը Նիկոլ Փաշինյանին։ Իսկ որևէ դեր դուք ունեցել եք 2018-ի այդ Թավշյա հեղափոխության բուն գործընթացում։ Ոչ, ես եղել եմ ազգային անվտանգության ծառայության գործող սպա և ազգային անվտանգության գործող սպայի աշխատանքային գործառույթներից չի բխում մասնակցություն ունենալ որևէ քաղաքական գործընթացի։ Պարոն Վանեցյան, ես ձեզ քննադատել եմ, երբ որ պաշտոնի վրա էիք անվտանգությունում, հատկապես հիշում եմ մի հոդվածը, որը Վանի առիթով էր, Իջևանի ծառահատումների առիթով, և ես հարց էի տվել, ազգային անվտանգության ղեկավարը տնօրենը դեռ ինչ գործ ունի ծառահատողների հետ։ Ուզում եմ ասել, ոչ թե ես ինձ այսպես մեջբերում եմ, այլ ուզում եմ ասել, դուք պետք եղածից իմ տպավորությամբ ավելի ոգևորված էիք աշխատում, և արդյոք չեք կարծում, որ հիմա, որ պատրաստվում եք քաղաքական, ակտիվ, կազմակերպված աշխատանքի, կուսակցությունը ստեղծել և այլը, չեք կարծում, որ այդ և նման ոգևորությունը, եթե սխալ եմ, դուք ճշտեք, պատճառ կդառնա, որ ձեզ ինչպես միշտ է լինում, ուրեմն անպայման պետք է փորձեն վարկաբեկել, ասել, աբիժնիկի այսպես հագուստակցնել և այլն։ Ինչպես եք դրանց դեմ դուք պատրաստվում, դիմագրավել է ամբողջը։ Եվ երկրորդ հարցս, ձեր ապագա կազմակերպության գաղափարախոսական իմաստով ինչ ուղղություն է որդեգրելու, նկատմունքով, որ Հայաստանում այսօր մենք ունենք նաև դիֆիցիտ գաղափարախոսական կեցվածքով։ Եվ ովքեր են լինելու այդ կուսակցելու։ Նախ սկսեմ հարցի վերջի մասից պատասխանին, ովքեր են լինելու այս պահին չեմ կարող աններ տալ, շատ մարդկանց հետ եմ խոսել, քննարկել, անկեղծ ասած շատ մեծ ոգևորություն է առաջացրել տարբեր շրջանակներում գիտական, տարբեր ոլորտների պրոֆեսիոնալների, որոնք երբևից է որևէ քաղաքական կուսակցության անդամ չեն եղել, նրանք մեծ պատրաստակամություն են հայտնել իմ հետ հիմնադրել այդ կուսակցությունը և մտնել քաղաքական պայքարի մեջ։ Անունները հետագայում, ինչ վերաբերում է գաղափարախոսությանը, ավելի կոնկրետ գաղափարախոսության մասին ես կարծում եմ մենք կխոսենք կուսակցության հիմնադիր ժողովի ժամանակ, բայց ես առաջիկայում չեմ կոնկրետ օր չասեմ, առաջիկայում ես իմ գաղափարներով իհարկե ունեմ, սենց ասենք, կենտրոնա մետ աչ այդ ուղության մեջ, իսկ ավելի կոնկրետ կխոսենք հետագայում։ Բարձրագույն արժեքը դա քաղաքացին է, ժողովրդավարությունը առաջնահերթություն է, բայց այդ ամենի հետ մեկտեղ պետք է պահենք մեր ազգային ավանդույթները, մեր եկեղեցին, մեր ազգային շահը և այլն և այլն, այսինքն ավանդույթներ և առաջընթաց, սա է մեր հիմնական գաղափարախոսությունը։
Մյուս հարցը վերաբերվում էր Իջևանին։ Այսինքն այն ոգևորությունը որպես կոմպրոմատ կարող են օգտագործել, երբ որ դուք արդեն մտնեք քաղաքականության մեջ։ Ես շատ ոգևորությամբ եմ աշխատել, ընդհանրապես 20 տարիների ընթացքում, երբ ես ծառայել եմ ազգային անվտանգության ծառայությունը։ Դուք չգիտեք խորքային process-ները, թե ինչ է կատարվում այնտեղ։ Եթե ես չգնայ Իջևան, կարող է ունենայինք շատ մեծ բախումներ ոստիկանական ուժերի և քաղաքացիների միջև, որովհետև որոշվել է այս երկրում, որ ճանապարհ փակելու, բողոքելու և բողոքի ձայն բարձրացնելու կա մենաշնոր, և այդ մենաշնորից օգտվում են ոմանք։ Իսկ ով խախտում է այդ մենաշնորը, պետք է շատ կոշտ արձագանքի արժանանա։ Այդ է եղել պատճառը, որ ես գնացել եմ Իջևան, ու եթե հիշում եք, դուրս եմ եկել փողոց, զբոսնել եմ, շփվել եմ ժողովրդի հետ, բացատրել եմ ստեղծված իրավիճակը, ժողով ենք հրավիրել մարզպետարանում համայնքների ղեկավարների հետ, շտկել ենք իրավիճակը, բողոքի ալիքը կանգնելա, հարցը լուծում է ստացել և շարունակվել է այն գործընթացը, որը բոլորը տականատես է եղել։ Իջևան չգնալով կարող է լինել շատ անհասկանալի հետևանքներ։ Ինչ վերաբերվում է կոմպրոմատների խնդրին, ես որևէ իմ կյանքում բան չեմ արել, ինչից կամաչեմ, և իմ վրա կոմպրոմատներ ուղղակի լինել չեն կարող, որովհետև չեմ արել մի բան, որից կարող եմ ամաչել։ Ես ինչ արել եմ, կարող եմ հրապարակային նույնը կրկնել, այդքան բան։ Скажите, пожалуйста, вот ներեցեք դա բավարար չի։ Չանելը կանխելու համար, ես արդեն քաղաքական տեխնոլոգիաների ձեմ խոսում, կանխելու համար առաջին հերթին անհրաժեշտ է, որ ինքդ ասես, նույնիսկ չեմ ասում ստեղծել, այլ որոշ բաներ ավելի թափանցիկ դարձնել, որպեսի մարդկանց զրկես այդ կոմպրոմատներով։ Պարոն Ավետիկյան, ստեղ ներկա գտնվող մարդիկ բոլորը գիտեն այն օդում կախված խոսակցությունները, որոնք վերաբերել են ինձ։ Ես խնդրում եմ առանց կաշկանդվելու այդ հարցերը տվեք, ցանկացած հարց ես պատրաստ եմ պատասխանել։ Այն տեղեկատվական արշավը, որը իրականացվում է իմ նկատմամբ այս վերջի շրջանում, հստակ ցույց դրվեց, որ դա ամբողջը սուտ է, ստի վրա է կառուցված իմ դեմ տարվող տեղեկատվական արշավը, չկա մի դեպք, որը իրականությանը համապատասխանում է։ Եթե հիշում եք, երբ ես նշանակվեցի ազգային անվտանգության ծառայության տնօրեն, մի քիչ ավելի լայն ֆորմատով էլի հավաքվեցինք, պարոն Աբրահամյանը առաջի հարցը հնչեցրեց բիզնեսների հետ կապված։ Ուզում եմ մի օրինակ բերել։ Մեկ շաբաթ առաջ հանրային հեռուստաընկերության եթերով մի ռեպորտաժ են ցույց տալիս, որտեղ ուսումնասիրում են բենզինի և դիզբարելիքի շուկան։ Ասում են, դաշտում հիմնական ներկրողներն են, ես ինչ, ԱԾ-ը նախին տնօրեն Արթուր Վանեցյանի հայր Գագիկ Վանեցյանը, չեն ասում Գագիկ Վանեցյան, ասում են ԱԾ-ը նախին տնօրենի հայր Գագիկ Վանեցյանը, ուշադրությունը սևեռում են դրա, հետո ցենս կամած ինչ-որ մի տողով ասում են, որը 2019 թվականին ներկրումներ չի իրականացրել։ Դա պես ոչ մեկի էլ ուշադրություն չի դարձնում, հետո հիմնական խաղացողները սրանք են, հիմա ես ուզում եմ ձեզ մի բան պատմել։ 2018 թվականի մայիսին, երբ ես նշանակվեցի ազգային անվտանգության ծառայության տնօրեն, հայրս այդ ընկերությունում, այդ նավտամթերքի ներկրմամբ զբաղվող ընկերությունում ուներ որոշակի փայաբաժին։ Ես խնդրել եմ հորս, որպիսի շարկումներից հեռու մնանք, որ այդ ընկերությունը վաճառի և դուրս գա։
որովհետև ասել եմ, բայց հայրս էլ ասել է, բայց հարկերը վճարում ենք, աշխատում ենք, ես երբեք, հայրս ինձ ասել է, ես երբեք պետական աշխատանքին չեմ աշխատել։ Խորթային միության փլուզումից հետո մշտապես եղել եմ բիզնեսի մեջ, հանցագործություննա բիզնես անելը։ Ասել եմ, ես քեզ խնդրում եմ ավելորդ շարկումներից ծերզ մնալու համար դուրս արի, դուրս ա եկել։ Այնուհետև իմ խնդրանքով նաև դադարեցրել է իր գործունեությունը, դա էլ գաղտնիք չէ, ծաղիկի շուկայում, ներկրումների շուկայում, դա էլ է դադարեցրել, դա փաստեր է, որը կան, դա ֆիքսված է հարկային մարմիններում, մաքսային մարմիններում, ինչու նաև ծաղիկի ոլորտում, որովհետև դա էլ է շահարկվում, որովհետև հասարակության մեջ կա տպավորություն, որ ծաղիկը, դիզվառելիքը, բենզինը, ինչ-որ մենաշնորային տենց բաներ են, որով իմ խնդրանքով դադարեցրել է 2018 թվականի մայիսի 10-ից, կարող են բոլորը հանել և նայել։ Մնացել է մի ընկերություն, որը շարունակում է իր գործունեությունը, դա տրանսպորտային ընկերություն է, որտեղ ունի մեծ վարկային պարտավորություններ այդ ընկերությունը, և այդ ընկերությունը պետք է շարունակի գործել, որ իր վարկերը մարի։ Ու բացի այդ, ի վերջո, դա հանցագործություն չէ, չէ, բիզնեսով զբաղվելը։ Այ հիմա շարունակենք այդ դրան։ Այդ ընկերությունը, վերջին ընկերությունը, տրանսպորտային ընկերությունը, որը այլ հաճախորդների մեջ ունի հաճախորդ նաև Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատ, այսինքն Զանգեզուրի պղնձամոլիվդենային կոմբինատից տեղափոխում է բեռներ դեպի Երևան եւ հակառակ ուղղությամբ։ Ոնց որ ապավենը եւ այլն, այո։ Դա 2013 թվականի դեկտեմբերից այդ պայմանագիրը գործում։ Այդ ժամանակ ես եղել եմ, չգիտեմ, չեմ հիշում ինչեւ, Երևանը պետն եմ Երևի եղել։ Այդ ընկերությունը գործում է։ Այն ժամանակահատվածից, երբ ներդրվեց օրինապահ հարկատու գաղափարը, այդ տարվանից չի եղել մի տարի, որ այդ ընկերությունը չընդգրկվի այդ օրինապահ հարկատու ցանկում։ Վերջը հարկերը վճարում է, աշխատատեղ ապահովում է, աշխատում է, ու շուռ են տալիս, ասում են, այդ ընկերությունը փայաբաժին ունի Քաջարյանի կոմբինատում։ Հիմա խնդրում եմ, ցույց տվեք, որտեղ է այդ փայաբաժինը։ Դա նորից տեղավորվում է ստի քարոշչության մեջ, որը այն տեղեկատվական քարոշչության մեջ, որը իմ դեմ իրականացվում է արդեն վերջին մի քանի ամիսները։ Մտա հիբրիդային։ Ոչ միայն ձեր դեմ։ Հիբրիդային է, թե չէ, ես չգիտեմ, ես անկեղծ ասած, ես գիտեմ հիբրիդային պատերազմի մասին, բայց մնացած հիբրիդայինների մասին չգիտեմ։ Ես խնդրեմ մի քիչ ձեր կապերի մասին, հա, խոսեք, որտեղ նաև այդ նեղադրանքների շարքում։ Սկսելով Վանեցիան բարի ցագու, բարի ցագու, Վանի հետ կապ։ Այո, հատուկ ծառայությունների կապեր, քոչ։ Ես որտեղից պատմեմ։ Միքայել Մինասյան, բոլորին։ Լավ, պարոն Ավետիկյան, եկեք վերջում առադառնամ, կպատմեմ իսկ Տիկինոյանյանի հնչեցրած հարցերը։ Ուրեմն, ուզում եմ ասել հետևյալը։ Սերժ Սարգսյանին անձամբ չեմ ճանաչել։ Երբեք իր հետ չեմ հանդիպել։ Նույնը վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանին։ Երկուսին գիտեմ որպես մեր երկրի երկրորդ եւ երրորդ նախագահներ։ Միքայել Մինասյան։ Միքայել Մինասյանին ճանաչում եմ շատ վաղուց։ Որովհետեւ բոլոր նրանք, ովքեր ծնվել են Երևան քաղաքում, գնացել են դպրոց, շփվել են իրար հետ, կողքի դպրոց են գնացել, խաղացել են, կռվել են, բարիշել են եւ այլն եւ այլն։ Այո, Միքայել Մինասյանին ճանաչում եմ։ Միքայել Մինասյանի հետ ընկերներ չենք եղել, ունեցել ենք նորմալ շփումներ։ Միքայել Մինասյանի հետ որևէ այլ վերջին անգամ երբ եք հանդիպել, որտեղ, ի՞նչ թեմայով։ Այդ հարցին եկեք պատասխանեմ այսպես։ Վերջին անգամ հանդիպել եմ Միքայել Մինասյանի հետ ազգային անվտանգության ծառայության տնօրեն եղած ժամանակ Նիկոլ Փաշինյանի գիտությամբ եւ հանձնարարությամբ։ Իսկ ի՞նչ հանձնարարությամբ։
Հովանդակության մասին գիտեն 3 հոգի, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը։ Ես եւ եւս 2 հոգի, որոնք այսօր իմ քաղաքական թիմից չեն։ Մնացած հարցերով խնդրում եմ դիմեք իրենց։ Իսկ Կադիրովի հետ ձեր կապերի մասին։ Կադիրովի հետ ունեցել եմ շփումներ, որոնց մասին հիմա չեմ ուզում պատմել, որպեսզի չվտանգեմ այն հնարավոր ծրագրերը, որոնք պետք է իրականանան մեր երկրում, մեր երկրի համար։ Կարծում եմ առաջիկայում կստացվի բոլոր այդ ծրագրերը եւ դրա մասին հանրությունը կտեղեկանա եւ այդ ժամանակ ես նաեւ կպատմեմ մանրամասների մասին։ Իսկ Ռամզան Կադիրովին ես ճանաչում եմ շատ լավ, գիտեմ, ինքն էլ գիտեք հրապարակային իմ ծննդյանօրը շնորհավորել է։ Ռուսական ԿԳԲ-ի։ Ոչ միայն ռուսական հատուկ ծառայությունների հետ, այլև մնացած բոլոր գործընկեր հատուկ ծառայությունների հետ ես ունեցել եմ շատ ակտիվ շփումներ։ Իմ գործունեության ընթացքում ներողություն։ Մենք հանդիպել ենք տարբեր շրջանակներում, քննարկել ենք աշխատանքին վերաբերվող հարցեր եւ այդ հարցերը տեղավորվել են զուտ աշխատանքային, կրել են զուտ աշխատանքային բնույթ։ Իհարկե այդ շփումների ժամանակ նաեւ ձևավորվել են շատ բարի դրացիական հարաբերություններ, որոնք մինչ օրս պահպանվում են, բայց պահպանվում են բարի դրացիական հարաբերությունները զուտ նրա մեջ, որ շնորհավորում ենք իրար նոր տարի, ծնունդ եւ այլն եւ այլն։ Այլ հանդիպումներ, այլ քննարկումներ, այլ խոսակցություններ չկան։ Դա նորից տեղավորվում է իմ դեմ տարվող տեղեկատվական արշավի շրջանակներում։